այդ հոգևոր միությունը, ինչպես որ յուրաքանչյուր մի կայացած, ինչպես յուրաքանչյուր մի լավ ընտանիք, որտեղ որ յուրաքանչյուր մեկը իր պարտավորությունները եւ իրավունքներ ունի, այս սկզբունքով է առաջնորդվում։ Յուրաքանչյուր միության անդամ, երբ որ մուտք է գործում եկեղեցի, այնպիսի զգացումով է մտնում, որ կարծես իր տուն է մտնում։ Արարատ հոգևոր միության բոլոր անդամների գրեթե ընտանիքներն են ներգրաված միության գործունեության մեջ, ինչպես օրինակ իմ ընտանիքը։ Երեցկինը մշակութային բաժնով է զբաղվում, դուստրս Արուսիկը երգում է երգչախմբում, տղաս նորերը բարձրանում է պատարագի առողություններին և խոգման առողություններին։ Երգչախմբի անդամը, պարախմբի անդամը, համակարգչային դասավանդման մասնակցող անդամը, խնամակալների խորհրդի անդամները, սոցիալական ծրագրով զբաղող յուրաքանչյուր մի անդամը, յուրաքանչյուր մեկը իր տեսանելի հոգևոր ներդրումը ունի Արարատ հոգևոր գործունեության մեջ։Իրենց ուժերով, իրենց կամքով, իրենց խանդավառությամբ իրապես կատարում են այնպիսի աշխատանք և գործ, որ մենք մեծահասակներս ի վիճակի չենք իրականացնելու։ 1989 թվականին ներկայիս Վիապար Հայրապետը, այն ժամանակվա Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդը, որոշում կայացրեց, որպեսզի եկեղեցին Արարատյան Հայրապետական թեմը ավելի համակարգված կերպով իր ծառայությունը մատուցի երիտասարդներին, եւ որի համար ստեղծվեց մի միություն, որը կոչվում էր ՀԵՄ, Հայ Եկեղեցու Երիտասարդաց Միություն։ Երբ որ արդեն ժամանակին ամեն եկեղեցու շուրջ ձևավորվեցին նոր միություններ, բնականաբար ՀԵՄ-ը, Հայ Եկեղեցու Երիտասարդաց Միությունը չէր կարող միակը լիներ և նոր անուն պիտի ստանար, այդու ստացավ Արարատ հոգևոր միություն անունը։ Արարատ հոգևոր միություն ունեցավ գրասենյակ, և ունեցավ գրասենյակի աշխատակազմ։ Եվ որից հետո ստեղծեցինք տարբեր խմբեր՝ երգչախումբ, պարախումբ, դասավանդումներ, անգլերեն լեզվի դասավանդում, համակարգչի դասավանդում, սրբանկարչության դասավանդում, նախատեսեցինք էթիկայի դպրոց և նմանօրինակ տարբեր կրթական ծրագրեր իրականացրեցինք և իրականացնում ենք։ Բնականաբար մեզ համար շատ կարևոր է նաև, որպեսզի կրթական այն գործընթացը, որ տեղի ունենում, բավարար, բարձր և պատշաճ մակարդակով տեղի ունենա։ Բայց հիմնական նպատակը և վերջնանպատակը հետևյալն է, որ դասավանդումների ընթացքում նրանք հոգևոր գիտելիք ստանան։ Այս դեպքում կարևոր է, որ յուրաքանչյուր մեկը, որին որ Աստված մի տնտեսություն է տվել, նա գիտակցություն ունենա, որ Աստված է շնորհել ինեն այդ կարողությունը, և ինքը այդ կարողությամբ ժողովրդի հանրության մեջ իր ծառայությունը բերելով նաև դրանով պիտի արտահայտվի իր շնորհակալությունը հանդեպ Աստված։ Գործս ծերած մերոց ուղի վարայի մեզ Տեր, և գործս ծերած մերոց հաջողյա մեզ, ամեն։ Երբեմն մարդիկ չգիտեն ինչն է իրենց կապում մեր միության հետ, բայց շատ հաճախ ասում են, որ իրենց տեղ շատ հաճելի է, հազարավոր անգամներ լսել եմ այդ մարդկանցից այդ պատասխանը, ասում են, որ չգիտեմ ինչ կա ձեր գրասենյակում, բայց մեզ պահում է աստեղ մի բան։ Առավել քան համոզված եմ, որ դա խաղաղությունն է մեր գրասենյակի, որը կապված է հոգևոր մտնոլորտի հետ։ Եվ երբ ժամանակին Վեհապար Հայրապետը իր թեմական առաջնորդության տարիներին ստեղծեց միությունը, Արարատ միությունը, իր հեռահար նպատակը իմ կարծիքով սա էր՝ տեսնել հոգևոր համայնք, ընտանիք։ Ես
ես մինչև Արարատ միություն հայտնվելը չգիտեի քահանան ինչ ձևի մարդ է, ինչ բնավորություն ունի, չէի պատկերացնում ընդհանրապես, չեմ շփվել, բայց Տեր Հակոբի հետ շփվելով հասկացա, որ շատ բան եմ կորցրել եւ այդ կորցրածս հիմա հետ եմ բերել։ Եղբորս հետ եմ սկսել հաճախել միություն, դա այն ընթացքներ, երբ դեռ նոր սկսել էի զբաղվել սրբանկարչությամբ եւ ունեի հագուստի մոդելավորողի մասնագիտություն։ Շատ դժվար էր այդ ոլորտից տեղափոխվել հոգեվոր ոլորտ, միությունը ինձ դրանում շատ օգնեց։ Հետագայում նաեւ ես հասկացա, որ իրական միությունը շատ ավելին է ինձ տալիս, քան առաջի հայացքում թվում է, թե կտար, որովհետև ես այսպեսով լուծեցի իմ առջև դրված շատ խնդիրներ։ Միությունում աշխատում եմ 2011 թվականից, տարբեր գործունեություններ ենք ծավալում, զբաղվում եմ համացանցային աշխատանքներով, լրատվություն տարածելով։ Առավոտյան, որ ես տանից դուրս եմ գալի, իմ մոտ տպավորություն չի, որ ես գալիս եմ աշխատանքի, այլ տպավորությունը, որ ես տանից տուն եմ գալիս։ Մենք տարբեր միջոցառումներ ենք կազմակերպում, պարբերաբար բակի երեխաներին տանում ենք ուխտի, տարբեր եկեղեցիներ։ Վերջերս մասնակցեցինք ինտելեկտուալ փառատոնի, որտեղ Արարատ հոգևոր միությունը զբաղեցրեց առաջին տեղը։ Տարբեր համագործակցություններ ենք ունենում եւ եկեղեցական մյուս միությունների հետ եւ տարբեր խմբերի հետ։ Այն շրջապատը, որը գտնվում է կոնկրետ իմ դեպքում միությունից դուրս, դու պետք է ոնց որ ասած ադապտացվես այդ շրջապատին ինչ որ պահի համար, դու պետք է լինես նենց, որ իրանք ես հասկանան, այսինքն շատ դեպքերում նմանվես իրանց, բայց ստեղ այդ խնդիրը ընդհանրապես չկա, ստեղ դու կարաս լինես այն ինչ որ դու կաս, որովհետև մարդիկ ես հասկանում են, ու իմ կարծիքով դրա հիմքում ընկած է հոգևոր աշխարհը։ Կարող ես լինել հասարակական այս կամ այն նախաձեռնության մեջ եւ անես որոշակի ծրագիր, որը իր ժամկետն ունի եւ կոնկրետ ինչ որ ֆինանսական կամ խնդիրներ, Արարատ միությունում այդ խնդիրը չկա, դու պետք է նվիրվես միջև վերջ ու քո գործնեությամբ նաեւ օրինակելի լինես, որովհետեւ եթե մի բանի մասին խոսում ես, ապա պետք է նաեւ քո քայլերը ու գործերը համապատասխանեն Արարատ միության 2012 թվականի լավագույն նախաձեռնություններից եւ համագործակցություններից էր Էթիկայի դպրոց ոչ ֆորմալ ծրագրի հետ համատեղ իրականացվող ծրագիրը, թվով մոտ 40 երիտասարդներ, եւ ամեն անգամ ընտրվում էին թեմաներ, որոնք հիմքում ունենելով նաեւ հոգեվոր գիտելիք ստանալու խնդիր, դրված էր նաեւ կենցաղային սպասարկման կուլտուրայի շփման, հաղորդակցման հմտությունների, էթիկետի կոնկրետ վարքագծային կանոններ։ Կարևոր է նաև այն հանգամանքը, որ դասընթացները անցկացվում էին տերհոր անմիջական մասնակցությամբ, աղոթքով սկսվում էր, եւ բացի որ մեր բանախոսները տարբեր ոլորտի լավագույն մասնագետներն են, դրանք դիվանագետներ, լեզվաբաններ, տարբեր գիտելիքների հմուտ մասնագետներ, այլ նաև վերջում Տեր Հակոբ ամփոփում էր հոգևոր նաև խոսքով, որովհետև այդ գիտելիքները նաև կիրառելի են մեր որպես հասարակական հոգևոր կյանքում գործնություն ծավալող երիտասարդներ։ Դումը մասնակցությամբ կայական եւ շնորհակալագիր օգնության եւ նաև երկրորդության։ Ամեն առավոտ ստանալ հոգևորականի օրհնություն, դա արդեն նշանակում է օրը անփորձանք ու շատ հաջող անցնում։ Եթե հանկարծ մի փոքր հիվանդություն կամ մի դժվարություն ա լինում, Տեր հորաղոտքը արդեն դեղատոմս է ամեն ինչի համար։ Ես ինձ շատ լավ եմ զգում միությունում, շատ հաճելի աշխատել Տեր Հակոբի հետ ու բառասարակ գրասենյակի մյուս աշխատակիցների հետ։ Այստեղ լավ է, այնքան շատ է, որ
Ես հիմնականում վախենում եմ արտահայտվել լավի մասին, որովհետև երբեմն լավի մասին ասելով այնքան քիչ բաներ ամնում, չես կարողանում ամբողջությամբ լավը բացատրես, մարդկանց հասցնես, որովհետև բարերը շատ քիչ են։ Ով մտնի այս միություն, այս դպրոցը անցնի, կյանքում դժվար թե խնդիրներ ունենա։ Արդեն բոլոր խնդիրները, որոնք կան կյանքում ու մտածում ես, որ դրանք անլուծելի են, դառնում են լուծելի։ Եկեղեցի սկսել եմ գալ 11-12 տարեկանից։ Ճանապարհը մայրս ցույց տվեց, ընտրեցի ես։ Շատ ուրախ եմ, որ հենց այդ տարիքում ես կապվեցի եկեղեցուն, որովհետև 11-12 տարեկան երեխայի համար հենց այդ շրջանում իմ կարծիքով շատ կարևոր է ճիշտ ընտրություն կատարել։ Ըստի հենց դրանից է կախված նրա ապագա կյանքը։ Շատ շնորհակալ եմ իմ մայրիկից, որ նա ինձ բերեց այստեղ։ Դա այն ջերմություններ, այն ընտանեկան մթնոլորտներ, այն հրաշալի միջավայրներ, որ ես այստեղ տեսա։ Գաղտնիք չեմ ասի, որ այսօր երիտասարդի հետաքրքրությունները բավարարելը բավականին դժվար է, որովհետև երկար չի ուզում միտեղ որևէ կերպ մնա ու մի բան լսի, հատկապես ասեմ հոգևոր թեմա մի քիչ, թռուցիկ ուզում են լսել, բայց ոչ խորանալ։ Հիմա մեր դասընթացների միջոցով երիտասարդներին տրվեց նվազագույն գիտելիք եկեղեցու մասին։ Այ մարդիկ աստիճանաբար սկսեցին իրենց հետ բերել իրենց բարեկամներին, որովհետև շատ մատչելի էր և դասը, և շատ հետաքրքիր էր իրենց։ Եվ մեր շուրջ համախմբեցին հարյուրավոր մարդիկ, շատ զարմանալի կերպով աճեց թիվը մեր միության։ Երիտասարդության մեր համար շատ մեծ գործ է կատարվում, և մեր երիտասարդները իմ կարծիքով ինչքան էլ մեր այսօրվա 21-րդ դարի պահանջները ու հնարավորությունները տարբեր տեսակի շատանում են, բայց այն մարկային հարաբերություններ ու շփումը, որը որ կա, օրինակ նույն Արարատ միությունում, իմ կարծիքով անփոխարինելի են հասարակության համար, լավ մարդ դառնալու համար, առաջին իր ընտանիքի համար, իր հարևանի, իր բարեկամի համար, բարի մարդ և կամեցող մարդ լինելու համար նման մթնոլորտեր միայն նպաստում են։ Մենք ուրախ ենք, որ երիտասարդները այսօր իրենց կապը եկեղեցու հետ ամրապնդում են, և դրա վառ վկայությունն է բոլոր նախաձեռնությունների նրանց ակտիվ մասնակցությունը։ Վերջերս հիշում եք, որ Սուրբ Սարգիս եկեղեցում մենք երիտասարդների հետ ենք հանդիպել։ Դա ստեղծում է բավականին լավ հարթակ, որպեսզի երիտասարդների նախաձեռնությունները կարողանան իրացնել։ Միության բազմաթիվ անդամներ անընդհատ այցելում են մանկատներ, մանկատան երեխաների հետ հոգևոր զրույցներ են ունենում, մանկատան երեխաների հետ մտերմանում են, և մեր գործունեությունը ուղղված է նրան, որպեսզի մարդու մեջ ձևավորենք լավ հոգևոր մարդկային դիմագիծ։ Այն սերմը, հունդը, որ դրվում է նրանց կյանքից ներս, մեր նպատակն է, որպեսզի այն ձլարձակի վաղը, այն ձլարձակի ապագային, և իր պտուղները տա հենց իրենց հոգևոր կյանքի շայի համար։ Հասմիկ նորոգ մկրտյալ աղախինը նաստուծո, եկյալ հերեխայության էի մկրտություն, մկրտի հանուն հո… Մայրաթոր Սուրբ Էջմիածնում մեր լրագրության խումբը, ովքեր որ թերևս նորից առաջին անգամ եպմուտ գործեցին եկեղեցի և միություն, եկեղեցուց շատեր անտեղյակ անձեր էին, ովքեր այս պահին եկեղեցու
առաջին գծում եկեղեցվո պաշտպաններն ու քարոզիչներն են։ Երբ մկրտության արարություն կատարեցին, լրագրության խմբի անդամներին կնքահայրության պարտավորությունները ստանձնեցին արդյոք հոգևորության աջակիցները։ Եվ շատ խորհրդաբանական և գեղեցիկ մի բան տեղի ունեցավ։ Հետ այդու հանդիպեցինք վեհապար հայրապետի հետ և վեհապար հայրապետի օրհնությունը ստացանք։ Եվ ինձ համար բացառիկ մի օր էր այդ օրը, որովհետև ներքին մի ուրախություն, թերևս պիտի ասեմ, պարտություններ ունեցա, երբ որ վեհապար հայրապետը նախաձեռնեց այս միությունը, տեսլական ուներ, որ եկեղեցին երիտասարդանա և երիտասարդները մասնակցություն ունենան եկեղեցու քարոզչությանը։ Եվ այդ օրը կարծես թե մի քայլ մենք պիտի ասեմ մոտեցած էինք այդ տեսլականին։ Այս խմբերը յուրաքանչյուր երեքշաբթի ժամ 10:00-ին հավաքվում են համատեղ աղոթքի խոկման արարողության։ Հասարակած աղոթքը շատ մեծ դերակատարություն ունի մարդու կյանքում։ Այն երիտասարդները, որոնք համատեղ կողք կողքի, քով քովի ծնկի են գալիս, նրանք չեն կարող մեկը մյուսի նկատմամբ վատ ցանկություններ ունենան։ Նրանք չեն կարող մեկը մյուսի նկատմամբ վատ մտածումներ ունենան, իրենց հայրենիքի նկատմամբ սերը պիտի ավելանա, եկեղեցու նկատմամբ ջերմությունը պիտի ավելանա։ Խոկումը յուրովի էր ինձ համար, որովհետև այդ մեկ ժամը սպասումի ժամ էր, շաբաթվա ընթացքում դու սպասում ես հաջորդ խոկմանը, որովհետև ստանում ես պատասխաններ ընկերության վերաբերյալ, սիրո, հարգանքի, մտերմության, կյանքի այս կամ այն բնագավառին առնչվող հարցերին, և ահա այդ մեկ ժամը և հոգևոր երաշտությունը, որ հանգստություն է քեզ տալի, կարծես այդ լիցքերը, բացասական են խնդիրները, որ հանդիպում են կյանքում, մի պահ մոռանում ես ու վերալիցքավորված, կարծես նոր ավելի իմաստավորած պատրաստվում ես նորից այդ բացասականին կամ ասենք գործերին, որը հնարավորություն է տալի այլ ավելի հեշտ կատարել դրանք։ Բացառիկ մի իրականություն տեղի ունեցա, որ գրեթե 20-ից ավել թվով երիտասարդուհիներ, որպես երգչախումբ աջակիցների, եկեղեցու հավատավոր աջակիցների շնորհիվ և մասնակցությամբ այցելեցին Սուրբ Երկիր։ Եվ ես Երուսաղեմ այցելություններից հետո նրանց աչքերում ամեն օր տեսնում եմ Երուսաղեմի մուխտագնացությունը։ Ուրախանում եմ այնպես, ինչպես որ ուրախանային նրանք, ովքեր իրենց մասնակցություն ունեցան այդ երեխաների այնտեղ այցելության համար, և ես կարծում եմ, որ ավելի մեծ ուրախություն և երջանկություն մարդու կյանքում չի կարող լինել, եթե ինքը իր տնտեսության կարողության սահմաններում օգտակար է լինում մեկին առավել ևս եկեղեցուն, և դրա պատասխանը տեսնում է դիմացինի կյանքի մեջ, դիմացինի աչքերի մեջ։ Պատիվ ունեցանք քայլելու Քրիստոսի անցած ճանապարով, պատիվ ունեցանք լինելու այնպիսի վայրերում, որտեղ, չգիտեմ, Քրիստոս անձամբ էր եղել։ Մենք եղանք նրա ծննդյան տաճարում, հարության տաճարում, իսկ այնտեղ պատարագին ներկա լինել, պատարագ երգել, դա պարզապես, չգիտեմ, ինչ զգացողություն մարդու մոտ առաջանում է, երբ հասկանում ես, որ դու երգում ես այն վայրում, ընդամենը մի քայլ այն կողմ քեզնից հեռու Քրիստոսի գերեզմանն է։ Ուխտավորներից մի երիտասարդ, որը որ Մինսկին խմբից էր, այսպիսի մի վկայություն ունեցավ, ասաց, որ
Ես Երուսաղեմ եկա որպես տուրիստ, բայց վերադառնում եմ որպես ուխտավոր։ Մեր կյանքում միջավայրը էական եւ կարեւոր մեծ դերակատարություն ունի։ Եվ Արարատ հոգեվորության նպատակը առանցքներից մեկը այն էր ստեղծել այդ միջավայրը, որտեղ որ յուրաքանչյուր մեկը, եթե նույնիսկ եկեղեցու գործունեությանը ծանոթ չէ, կամ ուղղակի անցնում է եկեղեցի, միայն մոմ է վառում եւ դուրս է գալիս, որպեսզի մտնելով այդ միջավայր նրա մտքի, հոգու մեջ որոշակի փոփոխություններ տեղի ունենան։ Առաջին անգամ էր, որ երիտասարդական խումբը իր գործունեության համար մրցանակ է արժանանում։ Կարծում եմ, դա արդեն վկայում է Արարատ հոգևորության գործունեության բազմաբնույթ ու երիտասարդների կյանքում կարևոր լինելու մասին։ Մենք մեր աղոթքն ենք բերում ոչ միայն խոսքով, այլ նաև գործով իշխանություն մեր եկեղեցվա և մեր հայրենիքի և հանրապետության։ Եվ մեր աղոթքն ենք կատարում և ուղում առաստված այս ծրագրի շարունակական բնույթ կրելու ճանապարհին։ Մարդիկ հրաշքներ, չգիտեմ, փնտրում են հազար ու մի տեղերում, նյութական արժեքների մեջ, պաշտոն ստանալու մեջ, գիտեմ, աշխարհիկ ձեռբերումների մեջ, բայց հրաշք մեր կողքին կա։ Հրաշք անընդհատ, մենք առիթ է առիթ ականատես ենք նման օրինակ հրաշքների, որ անձը եկեղեցի գալով, Արարատ հոգևորության անդամ լինելով, ես անընդհատ տեսնում եմ նրանց կյանքի մեջ փոփոխություններ, նրանց վարքագծի մեջ փոփոխություններ, նրանց աչքերի մեջ հանգստություն, տեսնում եմ սերը ավելացած հանդեպ եկեղեցին, տեսնում եմ նրանց կատարած աղոթքի արդյունքում նրանց դրված հատուցումները։ Եվ Արարատ հոգևորությունը հենց բուն առանցքային նպատակներից մեկ այն է ստեղծել այդ միջավայրը, որը մեր ժողովրդին այսօր շատ-շատ պետք է, ստեղծել մի միջավայր, եւ որպեսզի այդ միջավայրը վարակիչ լինի։